Բարի օր սիրելի երոստաթիտող, այսօր պատրաստելու ենք աղցան, որի պաղադրիչները, ամենակարևոր պաղադրիչը ավելի ճիշտը, լինելու է այդ զատկվա օրերին ձեր տունը ու դուք շվարելու եք, շփոթվելու եք, ինչ անեք այդ ուտելիքով։ Ինչի մասին է խոսքը, հավգիտի մասին է խոսքը, որովհետև զատկվա օրերին մենք ունենում ենք խաշած հավգիտներ տանը ու մենք չգիտենք ինչ անենք, ոնց ուտենք։ Ու այս աղցանը հատուկ դրա համար է, որ դուք վայելեք այս ամեն ինչը եւ համով ուտեք եւ մշտական միշտ պատրաստեք, այսինքն ոչ թե միան զատկվա օրերի համար է, բայց ընդհանրապես այդ օրերին շատ եմ ես պատրաստում, որովհետեւ այնքան համով է լինում իրականում։ Այսօրվա պաղադրատոմսի համար մեզ պետք է 8 հատ ձու, 4-ից 5 հատ կանացո, մի հատ կարմիր բղբեղ, 1 փունջ մաղդանոց կամ ազատքեղ, կես փունջ անանուխ եւ մի հատ կիտրոն։ Համեմունքներից օգտագործելու ենք աղ, սև բղբեղ, կարմիր բղբեղ, կծու եւ ոչ կծու, ցիտապտղից հետ։ Հավգիտները 8 հատ են, ես տնելու եմ, որ արդեն խաշելու սկսեն, միջև որ մենք կտրատենք պանչարեղենը, մնացած համեմունքները ու արդեն ինքը պատրաստ լինի, հետո կկտրատենք։ Մաքրել պատրաստել ենք հավգիտները, ջուրը պատրաստել եմ, ուղղակի պետք է հավգիտները տնեմ խաշելու։ Ուրեմն, սկսում ենք կարմիր բղբեղից, հետո կկտրատենք սոխը մաղդանոսը ու հետո արդեն գիտրոնը կքամենք ու մնացած համեմունքները կավելացնենք։ Բղբեղը կարմիր կամ կանաչ կարող եք դնել, բայց ես քույնի առումով ավելի սիրում եմ այս թեղինի հետ կարմիրը, չգիտեմ ինչի ավելի սիրում եմ, բայց եթե դանայի տրոպեին կարմիր չունեք, ոչ մի խնդիր։ Ուզում եմ մեջի մասերը հանել, մաքրել ու արդեն հետո կկտրատենք։ Իրականում կարող եք եւ ավելի գծու բղբեղ դնել։ Ես դանը երկու մասով եմ պատրաստում, մի հատը քաղցր բղբեղով եմ անում, մի հատը գծու։ Մեծերը ուտում են գծուն, փոքրերը քաղցրը, իսկ եթե չի տնեմ մեջը անպայման կողքը ունենում եմ մի հատ բղբեղ։ Սիրում եմ, ինչ անեմ, սիրում եմ գծու։ Այնքան էլ չեմ սիրում, այսինքն իմ ծնողներս օրինակ ավելի գծու են ուտում։ Ես եթե շատ գծու է տալիս եմ պապայիս կամ մամայիս, բայց գծու սիրում եմ։ Իմ զավակներս մեծ աղջիկս արդեն ուտում է, փոքրերս հələ դեռ։ Ինչ անե։ Հիմա արդեն կտրատենք բղբեղները։ Փարակ շերտերի եմ վերածելու եւ հետո արդեն քարակուսիներ ենք վերածելու։ Այս աղցանը, որ պատրաստում եմ, դուք կարող եք նույնիսկ սենդվիչ էլ պատրաստել, այսինքն եթե հաց ունիք տունը, լավաշ կամ նույնիսկ մատնակաշ կամ ինչ-որ սենդվիչի հացեր, կարող եք պատրաստելուց հետո մեջ դնել ու վայելել։ Իսկ ես ուղղակի աղցանն եմ այսօր պատրաստել, որպեսզի մի քիչ ուշադիր լինեն այնքան։ Սուգի մասով չենք խոսում, մենք մի քանի պաղադրատոմս ենք պատրաստել ձեր համար, չամիչով եւ ճիրերով եւ այլն։ Հետո մի քանի օր առաջ նորեն համողություն պատրաստեցինք ցես նորեն ցկան հետ։ Կարող եք մի քանի օպշն ունեք, որը կուզեք պատրաստել։ Փիլավը, ցուկը եւ այլն։ Իրականում դրանք շատ կարեւոր է որ սեղանում լինեն, ոնց որ ավելի ասենք խորհրդավոր է դարձնում այդ ծատիկը, այդ ընտանեկան ջերմությունը, հավաքը։ Ես միշտ ճիրով չամիչով փիլավը նմանացնում եմ օրինակ մեր հայերին, որ ամեն տեսակի քույներով, ամեն տեսակի չափսերով գանք ու հավաքում ենք եւ մեր դեղը գտնում ենք սպիտակ փիլավի կամ բրինձի հետ, որը մեր հայրենիքն է։ Չգիտեմ ինչքանով եմ ճիշտ մտածել, բայց տենց եմ պատկերացնում միշտ դրա համար, էդի որ սեղանի լինում է ուրիշ տեսակ զգացողություն է տալիս ինձ։ Հավգիտով կանաչիներից էլ արդեն ձեր համար օջա եմ պատրաստել կամ աջե, անցյալ շաբաթ թրել ենք։ Եթե բաց եք թողել, անպայման կարող եք նայել YouTube-ով եւ պատրաստել։ Այստեղ լիլիի հետ եմ պատրաստել, եթե հիշում եք։ Դա էլ է շատ համով եւ սատիկի կարևոր ուտելիք սեղանի վրա։ Կարմիր բղբեղը պատրաստ է, անցնում ենք հաջորդին, հիմա այստեղ մի հատ մաքրեմ կամ գնամ մի հատ ցերկերս օջարեմ, իհարկե ABC-ով ու հետ վերաթարնում։ Ահա։
Միջև կանաչ ծոխը կտրատենք եւ ազատ կեղը կմնա մեզ գիտրոնը քամենք։ Այսպես մանր կտրատելու ենք։ Այսպես մանր։ Մի հատ խորը ափսե բերենք, մենք սկսենք հավաքելու մեր կտրատածները մեջը ու կամած միջև հավգիթը պատրաստ լինի կավելացնենք։ Անցում ենք ազատ կեղին կամ մաղդանոսին։ Արդեն ինչ ուտելիք կա կամ ինչ աղցան կա, ես որ մաղդանոս կա մեջը սիրահարվում եմ, քանի որ ինձ համար թարմության նշան է մաղդանոսը։ Մի հատ sense փաթաթում ենք իրան, լավ, ու սկսում ենք կտրատել մատներնի սած։ Նադել ենք հավաքում, շարունակում ենք։ Մի քիչ էլ այսոնք մանրացնենք։ Եթե շատ մանր չեք կարող կտրել, խնդիր չկա, կարող եք ուղղակի այսպես մանրացնել, բայց շատ մի մանրացնեք, որովհետև մաղդանոսը, որ շատ եք մանրացնում, ինքը ջուրը դրսից դուրս է տալիս, այսինքն եթե սխալ ձևով եք կտրատում։ Ավելացնում ենք։ Քամում ենք մեր գիդրոնը։ Եթե շատ չրոտ չէ, մի հատ, եթե շատ չրոտ է, կես հատ։ Մի հատ գարնելիքը վերցնեմ ու քամեմ։ Իրականում լիմոնի ներկայությունը այս աղցանի մեջ համերը սենց վերև է բարձրացում ու դու այդ սկում ես այդ հավգիթի բլենդը կամ սենց խայնվածքը աղի, բղբեղի եւ մնացած կանաչիների հետ ավելի է սենց խորհրդավոր դարձնում։ Ոնց ատկված եղանը։ Մի խոսքով կարող է մարդիկ ասեն, որ գիդրոն դից թվաշ կլինի, դե իրա ոչ թե միան համովածնում է ու համերը ճիշտ է, ճիշտ տեղերում է թվում։ Քամում ենք, այսպես, չէ որ ստանանք մոտավոր քառորդ բաժակի չափ գիդրոնի հյութ։ Այս էլ է պատրաստ։ Մի կողմ, անուխը կարող ենք ստեղ տնել, էսի բայ-բայ, բայ-բայ, այսինքն ցտեսություն։ Հիմա արդեն ժամանակն է հավգիթը հանենք, պախչրենք ու արդեն կեղվելու սկսենք։ Ուզում եի հիշացնել, որ օրինակ եթե հավգիթով աղցանի հետ կուզենաք ինչ-որ ջաշեր պատրաստել, կարող եք դավարի մսով ինչ-որ ջաշ պատրաստել, կարող եք նույնիսկ հավով, դե իհարկե եթե հավով զանգեզուրի հավով կարող եք պատրաստել։ Զանգեզուրի հավերը մենք եւ օգտագործում ենք ամբողջականը եւ ոսկորներով եւ մնացած բոլոր թշնամսի արտադրանքները։ Մի խոսքով, եթե ուզում եք որակով, անպայման չմոռանաք զանգեզուրի մասին։ Իսկ ջաշերի մասով կարող եք օրինակ կողքը, չգիտեմ, դավարի փափուկ մույսով ինչ-որ ջաշ ունենալ, շատ այդպես հանգիստ համերով ու իրա կողքը ինչ-որ այսպիսի աղցան։ Կամ նույնիսկ կարող ենք plant-based, այսինքն ոչ մսային ուտելիք պատրաստել իրա կողքը, օրինակ, չգիտեմ, սմբուկով ինչ-որ մի ջաշ ու քովը այս աղցանը շատ համով է լինում։
սկսում ենք գեղևազրկել։ Դուք պատկերացնում եք այս հավգիթները քույնավոր են։ Կանաչ, սոխիկույն, բորդո, կարմիր եւ մի քիչ ներս են մտել քույները, որովհետեւ ավելի դենց այդ դրամատրությունը լինի, բայց դե իհարկե եւ կարա լինի սպիտակ մաքուր հավգիթներ։ Ես մի դետև սենց շատ ամուր չեմ արած, որովհետև այսօր մենք ունենք հնարավորություն, որ ինքը մի քիչ փափուկ լինի, բայց դե իհարկե զատիկի հավգիթները լինում են ավելի ամուր, որովհետև մենք երկար ենք խաշում, իրենք պետքա մնան դրսում ու չպճանան։ Այսպես կգեղվենք։ Հիմա գնայինք մի քանի ժամ երևի կտևի այս գեղվելը։ Մի հատ ինձ իմ ընկերները կոֆե գյուհյուրասիրեն, ստեղ Smile Sweet-ից ինչ որ համովություն քաղցր մի բան կվայել եմ, միջև այս հավգիթները գեղվեմ, ինչ անենք, երկար կտևի երևի մի քիչ։ Ձեր աղցանի մասը մտածեցինք, հիմա կմնա դուք մտածեք ձեր խմելիքների տեսակը, եթե ուզում եք օրինակ ջուր լինի, եթե ուզում եք հյութ լինի եւ այլն, ոնց կուզեք, կարող եք սիլից եւ մազայից համովություններ անել եւ ձեր սեղանի վրա դնել ու հյուրերը, որ գալիս են զատիկ շնորհավորելու, հյուրասիրել։ Ես ձեր մասին ամեն քնով մտածում եմ, միան բաղադրում չեմ տալիս եմ հնարքներ, տալիս եմ ձևեր, հիշացնում եմ ձեզ ինչ որ բանի մասին, որը դուք արդեն գիտեք եւ այլն։ Եթե կհասցնեմ մի օր էլ ձեզ մայոնեզով կանեմ, մի հատ բաղադրում ունեմ, մի քիչ մայոնեզ կա մեջ, նորեն խաչած հավգիթով է։ Եթե կհասցնեմ կանեմ։ Ավելի ճիշտ է կարող եք դուք այս հաղորդման ներքևում մեկնաբանություն թողնեք, եթե ուզում եք պատրաստեմ գկրեք Շաղիկ ջան, այո, մենք ուզում ենք այդ մույս բաղադրատոմսեր պատրաստես հավգիթով, ու ես կպատրաստեմ։ Ես ձեր խոսքը մտիկանում եմ, լսում եմ ավելի ճիշտ է։ Եվ մնաց վերջի հավգիթը։ Իսկ հավգիթը ոնց են կտրատում։ Մանր կարագուսիների պետք է կտրատեք, չափը կարևոր չէ, մեկը համը շատ համով է լինելու, կարող եք մի քիչ մեծ կտրել, կարող եք ավելի փոքր, ես միջակ ծափսի եմ կտրատելու, ինքը մեկը խառնվելու է իրար, տենց անուշիկ չի կենալու, տենց կարմիրը սպիտակի հետ կպած չի կենալու, այդ իմացեք, բայց մեկը կարևորը վերջնական համովությունն է։ Մի հատ ցերկես մաքրեմ, դե իհարկե ABC-ով ու հետ վերադառնում։ Հիմա կտրատում ենք հավգիթները։ Ուզում եմ բոլորը կտրատել, որ նկարած ժամանակնից ավելի հետաքրքիր լինի։ Նայեցեք եփվածության աստիճանը շատ լավն է։ Հիմա մի հատ գիսում եմ ու սկսում եմ այսպես կտրատել։ Տեսակ, գիսում ենք ու այսպես կտրատում ենք։ Բոլորը կկտրատենք, հետո տախտակը երևի կիչացնենք ափսեի մեջ, որովհետև տենց ավելի հեշտ կլինի։ Համբերությամբ կտրում եք եւ սպասում եք այդ վերջի վարյանին, որը ավելացնում ենք այդ համեմունքները եւ այդ համովությունը վայելելու ենք։ Եվ մնաց մի 3 հատ։ Դե իհարկե ես աղցանի ամենակարևոր պաղատիչների համար պատմեմ, որը համեմունքներն են, եթե համեմունքները համով չեն եւ թարմ չեն, օրինակ սև բողբեղը կամ կարմիր բողբեղը համով չի լինի։ Ավելացնում ենք կտրատած հավգիթները։ Հիմա իմ ամենասիրած պահս։ Բոլորը իրար հետ ամուսնացնելու եմ։ Աղ, բողբեղ, կարմիր բողբեղները, ստապտրից հետը կիտրոնը։ Այս անուխը վերջվա համար եմ պահել, որպեսզի մատուցելու ամանի վրա ավելացնելուց հետո իրան տնեմ։ Սկսում ենք աղից, իհարկե։ Սև բողբեղ։ Դե ես երկուսից կթնեմ մի քիչ
նոր կաշվածը եւ մի քիչ կաշվածը, որովհետեւ երկուսից էլ պետք է։ Բայց ուշացիր, շատ չթողնեք, որ գույները չփակենք ավելի թի։ Կարմիր կաղցերնա հանգիստ կարամ տնեմ առանց վախի։ Իսկ գծուն քիչ տրեցի։ Հիմա մի քիչ ցետավտկից հետ եւ կիտրոնի հյութը, որը կամերենք մի քիչ առաջ։ Իսկ հիմա խառնում ենք։ Մյուզիկով։ Վաու։ Մի քիչ սևը ավելացնեի։ Որ լավ եւ որակով համեմունք ես ունենում, միշտ ավելի ես ուզում ավելացնել, իսկ եթե ինչ որ թարմ չէ, շատ քիչ ես ավելացնում։ Մի հատ էլ խառնեմ։ Իսկ հիմա մատուցելու։ Ինքան սիրուն քույներ ենք ստացել։ Մի քանի հատ այսպես անուխներ եմ ուզում տնեմ կողքերը, ու մի հատ էլ վերևում։ Դե իրականում զարդարանքը ծեր ըստ ցանկության, տենց հատուկ ձև չկա, ուղղակի կարևորը հետաքրքիր ձևով մատուցենք։ Եվ մեր այսօրվա պաղաթյադոմսը խաշած հաբկիկներով աղցանը պատրաստ է, դուք էլ անպայման պատրաստեք եւ վայելեք։ Բարեխորժակ։ Ինչ, վուալա, պատրաստ է, բարդ պաղաթիչներով իսկական համեղություն։ Իսկ իսկական համեղությունը ոնց կարանք իմանանք, փորձելով, որ ես անհամբեր եմ, yummy։ Շատ համով, համերը իրար հետ կերազանց, անպայման կպատրաստեք եւ այս օրերին եւ ընդհանրապես։ Ձեզ բարեխորժակ, վաղը կհանդիպենք։